Դե ինչ, Deep Parenting podcast-ը նորից իրականություն է, ինչի համար ես չեմ կարող ասել, որ ուրախ չեմ, հակառակը երջանիկ եմ, շատ կարոտում էի, գիտեմ, որ դուք էլ էիք կարոտում, կարդացել եմ ձեր բոլոր նամակները, բոլոր արձագանքները, եւ եկավ այն պահը, որ ես ուղղակի որոշում կայացրեցի, որ սա մենակ չեմ ուզում անել ու իրականում դրա համար էլ ժամանակին դադարեցրեցի, այլ ուզում եմ անել հենց այն թիմի հետ, հենց այն վայրում, հենց այն միջավայրում, որտեղ որ լավագույնս, անգամ մի բան էլ ավելի լավ դա իրականություն կդառնա։ Դեռ նոր տարուց առաջ էր, գնացի Spin Ideas Agency, հրավիրված էի այնտեղ մի հերթական ոդքասթի ու ասեցի՝ ես ուզում եմ տեսնել ձեր տնօրենին։ Այնտեղից էլ ամեն ինչ սկսվեց, հանդիպեցինք, իրար հասկացանք, բաժանվեցինք, տոներից հետո նորից հանդիպեցինք եւ այսօր ես գտնվում եմ Spin Ideas Agency-ում, որտեղ դուք չեք պատկերացնի, ես ինչ երջանկություն է, որ դու չես անում ամեն ինչ A-ից մինչև F, այլ կա պրոֆեսիոնալ թիմ, պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր որ ունեն ամեն ինչ նրա համար, որ deep parenting-ը լինի նույնքան, եթե չասեմ ավելի լավը, լինի նույնքան հետաքրքիր, հարուստ հյուրերով, հարուստ միջավայրով եւ ավելի ակտիվ նաեւ սոցիալական էջերում։ Մենք տեսագրում ենք ծնողավարության մասին զրույցներ եւ դա ձեզ տալիս ենք նրա համար, որպեսզի դուք դառնաք ավելի գիտակից, ավելի դրական, ավելի խորը ծնող եւ մեծացնեք ավելի երջանիկ երեխաների։ Դա է մեր առաքելությունը, դա է deep parenting-ի հիմնական անելիքը։ Եվ ես ուրախ եմ, որ մենք դրան կամաց-կամաց հասնում ենք, փոքր քայլերով գնում ենք առաջ, միշտ բաց ենք ձեր առաջարկներին, թե էլ ինչից խոսենք կամ էլ ինչ հյուր հրավիրենք, կարող եք գրել YouTube-ում, կարող եք գրել Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում մեր էջերին, մենք բոլոր նամակները հատիկ առ հատիկ կարդում ենք։ Նորություններ դիտարկում ենք, քննարկում ենք, այնպես որ նենց չի, որ ամեն ինչ կմնա ոնց կար, ցանկացած բան զարգանում է հենց այդ out of box մտածելակերպից եւ out of box գործելուց, այնպես որ մնացեք մեր հետ, եթե դեռ չեք հետևում մեզ Instagram-ում եւ Facebook-ում եւ TikTok-ում, ուղղակի գրեք deep parenting եւ կբերի անխուսափելիորեն հենց այնտեղ, որտեղ որ պետք է։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ մեր հետ էիք, շնորհակալ եմ, որ մեր հետ եք հիմա։ Շատ ուրախ եմ, որ համայնքը չի կորել, ոնց ունեինք, քանի հետևորդ ունեինք, միայն մնացել են եւ միայն ավելացել են, մենակ YouTube-ում օրինակ մոտ 2000 մարդ այս լռության ընթացքում, որտեղ մենք չէինք նկարահանում ոչինչ, ավելացել է, ինչի համար շատ ուրախ եմ։ Իհարկե եղեք ակտիվ, որովհետեւ գիտեք, որ YouTube-ը Հայաստանում արդեն նաեւ մեզ հնարավորություն է տալիս ավելի լավ անելու մեր գործը ֆինանսապես, այնպես որ կամաց-կամաց ես այդտեղ էլ ինչ-որ բաներ ձեզ կխնդրեմ, առնվազն լայքերը, կոմենտները եւ տարածելը իհարկե, ինչ որ սուպեր լայքեր էլ կան, հələ չեմ ուսումնասիրել այդ ինչա, բայց գիտեմ, որ տենց բաներ կա։ Այո, գրեք էլ ինչ մեթոդներով կարող եք մեզ օգնել, որպեսզի մենք միշտ լինենք ձեր կյանքում, միշտ լինենք հետաքրքիր, միշտ լինենք արդիական եւ իհարկե գեղեցիկ։ Շնորհակալ եմ, շուտով նոր էպիզոդ։